Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը այսօր հրամանատարական կազմի հետ քննարկել է Հայաստանի Հանրապետության հարավային սահմանում առկա օպերատիվ իրադրությունը եւ առաջիկա քայլերն ու խնդիրները։ Մասնավորապես, ինչպես արդեն նշել ենք, առավոտյան ժամը 10-ից 15-ի սահմաններում հերթական անգամ խախտելով հրադադարի ռեժիմը, ադրբեջանական կողմը անօթաչուներով եւ հրթիռահրետանային միջոցներով հրետակոծել է Հայաստանի Հանրապետության հարավային սահմանի Իրանի հետ հատման կետի հայկական սահմանապահ ուղեկալի դիրքերը։ Անօթաչուներից մեկն ընկել է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Անմիջապես մեր կողմից ֆիքսվեց, բոլոր շարժերը մեր կողմից ֆիքսվումա, չունենք ազնակազմի կորուստներ, չունենք մարդկային ոչ մի կորուստ եւ տեխնիկայի կորուստներ, իրավիճակը ընդհանուր առմամբ շփման գծում մեր կողմից վերահսկել է։ Գիտենք բոլոր իրենց քրական դիրքերի տեղերը, հանգարցակի նորից կրկնվավ սահ խոցելու ենք, ճարտելու ենք, ոտնձգությունը չենք թողել հակառակորդ։ Արձանագրելով հրադադարի ռեժիմի հերթական խախտումը եւ Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հրետակոծությունը, Պաշտպանության նախարարությունը հայտարարում է, որ ստիպված է լինելու պատասխան հարվածներ հասցնել ադրբեջանական ուժերի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, մեր ազնակազմը պատրաստ են ցանկացած վարկյան, երբ հակառակորդ փորձի պետական սահմանի խախտում իրականացնի, առկա բոլոր ուժերով հասցնենք ուշքու հարված։ Եվ կիրառենք իր նկատմամբ զինանոցում գտնվող բոլոր զենքի տեսակները։